Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Օրվա գլխավոր զարգացումներն են կամփոփում առաջին լրատվականի ուղիղ եթերում ես Վալոդիա Մուշեղյանն եմ բարի երեկո։ Գերմանիայի արտգործ նախարարը այցելել է Ծիծեռնակաբերդ և հարգանքի տուրք մատուցել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Անալենա Վերբոկն այնուհետ ժամանել է արտգործ նախարարություն։ Գերմանիայի և Հայաստանի արտգործ նախարարները առանձնազրույց են ունեցել, ապա հանդես եկել մամուլի համար հայտարարություններով։ Վերբոկը նշել է, թե անվտանգության հարցերում կարող են օգնել, աջակցել և համագործակցել Հայաստանի հետ, որպեսզի դիմակայուն և ամուր ժողովրդավարություն հաստատվի և Հայաստանը կարողանա պաշտպանել իր անվտանգությունը։ Գերմանացի Պաշտոնյան նշել է, թե հավելյալ 9.3 միլիոն եվրո կտրամադրեն Հայաստանին այս մարտարավերները հաղթարելու համար։ Արարատ Միրզոյանն էլ նշել է, թե չնայած մարտարավերներին Հայաստան ունի քաղաքական կամք խաղաղության հաստատման գնալու։ Միրզոյանը վստահություն է հայտնել, որ Հայաստանը կարող է դառնալ այդ խաղաղության խաչմերուկը և այն տնտեսական օգուտ կբերի ոչ միայն անմիջական տարածաշրջանին, այլ նաև ողջ աշխարհին։ Ավելի վաղ ազգային ժողովում արտգործնախարար Միրզոյանը նշել էր, թե Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած էթնիկ զտումները հայ բնակչության բռնի տեղանունությունը մեծ բարդություններ են առաջացնում և սա նաև փորձ է շեղելու Հայաստանի հիմնական օրակարգից ապահովել կայուն անվտանգային միջավայր Հայաստանի շուրջ։ Մեծ հույս ունենք, որ այդպիսի մի այս ուղղությամբ մի մեծ քայլ կկատարվի Գրանադայում վերջերս։ Ցավոք սրտի Ադրբեջանի նախագահ անհրաժեշտ կամ հարմար կամ նպատակարմար չհամարեց մասնակցել այդ հանդիպմանը։ Ինչևէ, Գրանադայում տեղի ունեցավ քառակողմ հանդիպում և այդտեղ հանդիպման արդյունքներով ի վերջո դուրս եկավ մի փաստաթուղթ, հա, 4 ղեկավարների կողմից ստորագրված, որը մեծ հաշվով արտացոլում է այն խաղաղության երկարատև, կայուն և արժանապատիվ խաղաղության հիմքերը, ուղղությունները, հա, ուղենիշ է այդ խաղաղության համար, այդ թվում և խաղաղության պայմանագրի համար, և այս տեղ գտած սկզբունքներով է, որ մենք առաջնորդվում ենք խաղաղության պայմանագրի մասին խոսելիս, և այդպես եղել է շարունակաբար։ Գիտեք, որ արդեն 6-րդ ռաունդն է մեկնաբանություններով կամ խմբագրություններով փոխանակվելու կամ հանդիպել բանակցելու, Եվ ամբողջ ընթացքում էլ հենց սրանք են եղել մեր ուղենիշները, ավելորդ չեմ համարում կրկին հիշեցնել, ահա ուրեմն առաջինը դա փոխադարձ երկու երկրների կողմից, փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականության ճանաչումն է, ընդ որում այստեղ մենք ուզում ենք առանց այլևալությունների առավելագույն կոնկրետություն ապահովել, այս նպատակով է, որ նշվում են երկու երկրների հանրագիտարանային տարածքների մակերեսները 29,800 և 86,600 համապատասխանաբար, սա այն տարածքներն են, որոնք նաև ըստ էության եղել են Հայաստանի և Ադրբեջանի խորհրդային ժամանակաշրջանում, և այնուհետև Ալմատայի հռչակագրով, երբ բոլոր, այսինքն ոչ միայն Ադրբեջանն ու Հայաստան, այլ բոլոր նախկին համապատասխան ԱՊՀ ստեղծող, ԱՊՀ անդամակցող բոլոր նախկին խորհրդային սոցիալիստական հանրապետությունները պայմանավորվեցին, որ միմյանց միջև խորհրդային շրջանում գոյություն ունեցած ադմինիստրատիվ վարչական սահմաններ այժմ ճանաչվում են որպես միջպետական սահմաններ։ Միրզոյան ազգային ժողովում նաև լավատեսությամբ է խոսել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների մասին։ Մեզ համար շատ կարևոր է նաև Հայաստանի Հանրապետություն-Թուրքիա կարգավորման գործընթացը։ Գիտեք, որ ես բոլորովին վերջերս Թեհրանում քանի օր առաջ ըստ էության հանդիպեցի Թուրքիայի արտաքին գործերի նախարին, նախկինում նաև նախկին նախարին էի հանդիպել, առիթի ունեցել, կան նաև հատուկ ներկայացուցիչները երկու երկրների ղեկավարների կողմից նշանակված, և կա գործընթաց, կա խոսակցություն Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման մասին։ Ուզում եմ լավատեսություն հայտնել, ասելով, որ առնվազն
այն մեր պայմանավորվածությունը, որը վերաբերում էր Հայաստան-Թուրքիա միջպետական ցամաքային սահմանը բացելուն հատուկ խմբի մարդկանց առայժմ, հա, համար այն է Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի այն քաղաքացիների համար, ովքեր դիվանագիտական անձնագիր ունեն, եւ նաեւ երրորդ երկրների բոլոր քաղաքացիների համար, ովքեր տարբեր նպատակներով մի երկրից ցանկանում անցնել մյուս, ասենք զբոսաշրջության, ահա այս խումբ մարդկանց համար նախ եւ առաջ բացել սահմանը եւ հետո արդեն շարունակել քննարկումը, եւ ահա հիմա ես ուզեմ լավատեսություն հայտնել, որ մոտ ապագայում մենք այստեղ լավ նորություններ գուցե ունենանք, կրկին մենք շահագրգիռ ենք մեր 4 հարևանների հետ առնվազն կարգավորված հարաբերություններ ունենալ։ Հայաստանում Եվրոպական Միության առաքելության կարգավիճակի արտոնությունների հարցով համաձայնագիր կստորագրվի առաջիկայում։ Փոխարտգործ նախարար Պարույր Հովանիսյանը հայտնել է, թե այն ներառում է բուժօգնություն, փոխադրամիջոցների օգտագործում եւ այլն։ Այս պահին Հայաստանում ԵՄ դիտորդներին լայման եւ որոշ հնարավոր նոր գործառույթների հարցերը բանակցային փուլում են։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը գրառում է արել, նշել, թե պարզվում է միջազգային հարթակներում գործընկերների հետ նույնիսկ շփվելը Ռուսաստանը համարում է ցուցադրական հակառուսական ժեստ։ Հայաստանը պետք է ոչ մեկի հետ չշփվի, ոչ մի այլ հարթակի չմասնակցի, ոչ մեկին բարև անգամ չտա։ Հայաստանը պետք է մշտապես գոյաբանական կախվածություն ունենա դաշնակցից, որ պետք է միշտ վախենա սարսափի, որ եթե դաշնակիցը չլինի, իրեն կսպանեն։ Սրանք են թերևս դաշնակցային ճիշտ պատկերացումները, նշել է Սիմոնյանը։ Հիշեցնենք, Մարիա Զախարովան երեկ հայտարարել էր, թե Մոսկվան դիտարկում է Երևանի մասնակցությունը Մալթայում Ուկրաինայի հարցով կոնֆերանսին, այսպես կոչված Կոպենհագենյան ձևաչափով, որպես Հայաստանի ցուցադրական հակառուսական ժեստ։ Հայաստանի հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մալուկյանը հրապարակել մի տեսանյութ, որում ադրբեջանցի զինվորները տակնու վրա են անում հայ ընտանիքի լքված բնակարանը։ Արցախից Հայաստան տեղափոխված 113 անձ շարունակում է բուժումը տարբեր բժշկական կենտրոններում, նրանցից 11-ի վիճակը ծանր է, 3-ինը ծայրահեղ ծանր, 19 պացիենտ շարունակում է բուժում արտասահմանում, նրանց մոտ նկատվում է վիճակի դրական դինամիկա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել է մշակույթի պահպանության, զարգացման և հանարճակման 2023-27 թվականների ռազմավարության նախագիծը։ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկն ասել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատումը երկու երկրների գործն է, իսկ Ռուսաստանը պատրաստ է աջակցել։ Խոսելով հաղորդակցությունների ապաշարջափակման մասին, Օվերչուկն ասել է, որ պաշտոնապես գոյություն ունի աշխատանքային խումբ։ Հայաստան Դաշնքի անդամ Գերասիմ Վարդանյանը հրաժարվում է վերցնել պատգամավորական մանդատը, որը թափուր էր մնացել Արմեն Չարչյանի հրաժարականից հետո։ Վարդանյանն իր մերժումը պատճառաբանել է աշխատանքային ծանրաբեռնվածությամբ։ Մանդատից հրաժարվել էին ևս 2 թեկնածուներ, և այժմ հերթում Ռոբերտ Քոչարյանի որդին է անազատության մեջ գտնվող Լևոն Քոչարյանը։ Ռուսաստանն ավելացրել է Հայաստանի համար բենզինի մատակարարման քվոտան, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի փոխանցմամբ հնարավորություն է տրվել Հայաստան ներմուծել հավելյալ 60,000 տոննա բենզին։ Իսկ այս ընթացքում առաջարկում եմ բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։Ադրբեջանական դատարանը որոշել է 4 ամսով կալանավորել Մադաթ Բաբայանին։ Ադրբեջանի պետական անվտանգությունը հայտարարում է, որ Բաբայանին ձերբակալել են դեռևս սեպտեմբեր ամսին, նա մեղադրվում է 5 հոդվածով։ Ղազախստանում հանդիպել են Թուրքիայի և Ադրբեջանի նախագահները, քննարկել են Թուրքիայի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը և Ադրբեջանի և Հայաստանի միջև հետ կոնֆլիկտային գործընթացի վերջին զարգացումները
Naiv tarată șarjanei, ev global, hantinere, Israel, Palestinian, Hakamartuțiune. Asta n-a un mecnarcas, turca cam petuționeri ca azma chiar puțin gagatna joavu, Erdogan, hai tararele, te hai stana petke, Katari, Aderbejani, hande, pir, parta vor țunere. Nahavelele vor haurta cuțiunerii batsuma, o cut că berii ambox tarată șarjanin. Turcia ar cortez năcarat Hakan Fidan-ne. La asta n-ai măsăle vor Turcia în șarne care ajacte la Azerbaijanin. Turcia ar ta kin girate știuțean recăvara haitnele vor pete că jan care gortez adrel vor pezi micin micians că dar na aveli gravici nerdrogneri hamar. Turcia a martirat martirii, e vazatuționeri, Marta Sirakan, Himnadrami, Nahaga, Gociarel, Iertirakan, Asnel, de Piadana, Nahangum, Gătăvoh, Ingilic, Avia Baza, Israeliev, Palestinii, Micef, Rada Tari, Hasnelu, Hamar, Drahoskov, Iert, Stambulum, Kamechnarki, Noemberi, Gerechi, Naisor, Turcia a mnef în ciumen, American, Razma Bazanera, Hanelu, Pahanjner. Israelական բանակի առաջխաղացումը Գազայում շարունակվում է, Համասի զինյալները ըստ արաբական աղբյուրների համար դիմադրություն են ցուցաբերում, հիմնականում օգտվելով տարիների ընթացքում Գազայի հատվածում տարածքում ստեղծված թունելների եւ ստորգետնյա անցումների ցանցից։ Իսրայելի բանակի գլխավոր շտաբի ղեկավարը հայտնում է, որ Գազա քաղաքը շրջապատված է, նրա խոսքով Իսրայելը բոլոր ճակատներից միաժամանակյա հարձակման է ենթարկվել Եմեն, Գազա, Լիբանան եւ Սիրիա։ Վարչապետ Բենյամին Նեթանյահուն մերժել է Գազայի հատված վառելիք ներկրելու խնդրանքը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենն էլ ժամանել է Իսրայել հանդիպել Բենյամին Նեթանյահուի հետ։ Ուղևորությունից առաջ Վաշինգտոնում պետքարտուղարն ասել էր, որ Իսրայելի հետ քննարկումները կներառեն կոնկրետ քայլեր՝ նվազագույնի հասցնելու Գազայի խաղաղ բնակիչներին հասցվող վնասը։ Ֆրանսիայի նախագահն էլ Ուզբեկստան կատարած այս ընթացքում հանդիպել է այդ երկրի նախագահին, համատեղ հայտարարություն են ընդունել, հաստատելով երկրների միջև հարաբերությունները ռազմավարական գործընկերության մակարդակի հասցնելու մտադրությունը։ Ուզբեկստանի եւ Ֆրանսիայի միջև ընդունվել ու ստորագրվել է նաեւ տարբեր ոլորտներում համագործակցության 8 համաձայնագրեր։ Հետաքննությունների դաշնային բյուրոյի գործակալները նախորդին խոզարկել են Նյու Յորքի քաղաքապետ Էրիկ Ադամսի նախընտրական արշավի գլխավոր դրամահավաք Բրիանա Սաքսիտունը եւ հարցաքննել նրան՝ բյուրոն կասկած ունի, որ Ադամսը թուրքական կառավարությունից ապօրինի գումարներ է ստացել։ Reuters-ի տվյալներով Միացյալ Նահանգները ծրագրում է եւս 425 միլիոն դոլարի ռազմական օգնության փաթեթ տրամադրել Կիևին։ Ուկրաինայի մի շարք շրջաններում էլ օթային տագնապ է հայտարարված, զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 303,300 ռուս զինվորի։ Եվ վերջում հայրենական առաջին Ալբանիայը Եվրոպայում բարեհաջող անցել է բոլոր թեստավորումները եւ առաքելության հաջորդ անկյունակարային մասը Հայաստան 1-ի թռիչքն է տիեզերք, ինչի նպատակով էլ Ալբանիան արդեն ուղևորվել է Միացյալ Նահանգներ։ Ալբանիայի արձակումն ուղեծիր իրականացվելու է SpaceX Falcon 9 հրթիռով։ Այսքան էին զարգացումները, շարունակե գլխավոր իրադարձություններին հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում։